մոտ էին տանում առաքյալներն ընդիմացա եւ Քրիստոս ասեց մի արգելեք եւ հուսո ճանապարհը 15 տարիներ շարունակ հավատարիմ այդ առաքելությանը ոչ թե արգելում այլ մանուկների ձեռքը բռնած դեպի Քրիստոսը առաջնորդում իրենց կյանքի ընթացքը աստվածային սիրո եւ օրնությամբ լցնելու համար 5-6 տարիներ շարունակ այլևս առիթ ունենք միմյանց ճանաչելու դեռևս Վանաձորից եւ երբ որ հույսո ճանապարհ այցելում էր այնտեղ տարեցների տուն ծերանոց տեսնում էինք մեծերի սկյանքում ինչ ուրախություն էր լինում իրենք ամեն օր տարբեր հարթակներում հանդիպում էին ունենում բայց հույսո ճանապարհի ներկայությունը այլ էր իրենց համար նաեւ իմ հովության տակ գտնվող համայնքներում որտեղ կատարում ենք այս ծրագրերը պատանեկան եւ երիտասարդական լսում ենք ծնողների ոգևորությունը երեխաների նվիրումը ովքեր որ դուք եք դպրոցական եք եղել եւ գիտեք աշակերտի համար ինչ դժվար էր դասերից հետո լրացուցիչ մնալ դպրոցում բայց շատ երեխաներ դասի չէին գալիս բայց այդ ծրագրին մասնակցելու համար վերջի ժամին դպրոց էին գալիս որ այդ ծրագրին մասնակցեն դա խոսում է իրենց այն մեծ նվիրման մասին որ իրենք ունեին հուսո ճանապարհի այդ անցած այդ ճանապարհի եւ ես մշտապես հուսո ճանապարհի մասին խոսելով հիշում եմ Մայր Թերեզայի պատմությունը առիթ եմ ունեցել եւս մեկ անգամ պատմելու երբ Մայր Թերեզան իր քույրերով այցելում է մի ծերունազար պապիկի ով որ միայնակ էր ապրում եւ ասում են թույլ տվեք մենք ձեզ օգնենք ձեր տունը հարդարենք կարգի բերենք ասում է չէ կարիք չկա ասում է ինչի ասում է որտեղ ինձ որևէ մեկը չի այցելել ասում եմ մենք հետ այսօր քեզ բարբերաբար կայցելենք ասում է լավ այդ պայմանով համաձայն եմ եւ Մայր Թերեզան եւ իր քույրերը կարգի են բերում կերակուր պատրաստում պապիկի համար եւ ամեն օր այցելում եւ այդ լամպը վառում էին երեկոյան զրույց ունենալով եւ տարիներ հետո այս պապիկից Մայր Թերեզան նամակ է գրում ասում է շնորհակալ եմ ձեզ այն լույսը որ վառեցիք իմ տան մեջ մինչեւ հիմա վառնում եմ Վստահաբար այս երեխաներն են այսպիսի մի նամակ են այսօր գրել հուսո ճանապարհին եւ ես եմ եկել իրենց փոխարեն ասելու որ այն լույսը այս 15 տարիների ընթացքում որ վառել եք պիտի շարունակի վառնա։ Բարի ընթացք հուսո ճանապարհին, դեռ երկար պիտի ճանապարհի իր ընթացք անցնելու եւ փոքրիկներին, պատանիներին դեպի Աստված առաջնորդելու համար։ Աստված պահապան բոլորի քաջ առողջություն բոլոր մասնակիցներին Այն
Այսպես ասած ուխտագնացություններ։ Տարի մի քանի անգամ իրականացվում են ուխտագնացություններ Հայաստանի տարբեր թեմերում գտնվող եկեղեցիներ։ Գործող եւ խոնարհված։ Մասնակցելով Սուրբ Պատարագին ուխտավոր խումբը հոգևոր զրույց է ունենում տեղի քահանա հայրերի հետ, ինչպես նաև ծանոթանում եկեղեցու պատմամշակութային անցյալին։ Իսկ հանգստի ժամանակ շփումները շարունակվում են սիրո ճաշի սեղանի շուրջ։ Չեմ տա, ասեմ վերջում։ Դարձել է հուսո ճանապարհի սիմվոլներից մեկը։ Այդպես եմ կարծում, համենայնիվս ինձ համար այդպես է։ Փորձենք վերել տուն, վերել մեր օջախները, լույսի մի կաթիլ դառնանք, որի շնորհիվ մեր Հայաստան աշխարհը կծաղկի, մեր հուսո ճանապարհը իր ճանապարհը ճիշտ է ընտրել, այնպիսի մի գեղեցիկ անուն է ընտրել, որ իրոք շաքարվում է, մենք որ հիշում ենք հույսի ճանապարհ, այո, հույս դեպի երկնային արքայություն։ Ես կարծում եմ, որ բոլորդ ինձ հետ համամիտ կլինեք, որ այսօր շնորհավորելով մեր շատ սիրելի հուսո ճանապարհի 15 տարվա կյանքը, երիտասարդ պատանյակի, ես նրան մաղթում եմ, որ այնքան ծեր ալեհեր ծերունի դառնա, ինչպես Սիմեոն իմաստունն էր, եւ բոլորս կարողանանք այդ ճանապարհին գտնել մեզ համար հատկացված այն մի գեղեցիկ ջերմ, անկյունը, որի շնորհիվ մենք կարողանանք փրկվել։ Սիրում եմ բոլորին եւ մաղթում եմ, որ հուսո ճանապարհը լինի հավեր։ Հարուստ փորձ ունի հուսո ճանապարհ հասարակական կազմակերպությունը։ Այս տարիներին իրականացված բազմապիսի միջոցառումներից ուզում ենք առանձնացնել ինտելեկտուալ ճանաչողական բնույթի տիեզերք եւ աշխարհի շուրջ խորագրերը գրող միջոցառումների շարքը, ինչպես նաեւ Սուրբ Ծննդի հոգեգալստի բարեկենդանի տոներին հայոց հացի թագուհի լավաշին նվիրված ազգային ծիսական միջոցառումները։ Թանկագին բարեկամներ, տարիների ընթացքում հուսո ճանապարհի կողմից իրականացրած մշակութային միջոցառումներին իրենց մասնակցությունն են բերել մեր հավատարի բարեկամները՝ Ջրվեժի Սուրբ Կաթողիկե Եկեղեցու Սաղմոս Երգչախումբը, Զանգակներ Համույթը եւ բազմաթիվ անհատ կատարողներ։ Ազգային ծիսական բնույթ գրող միջոցառումներին մշտապես մասնակցել է Ռուդիկ Հարոյանի անվան Մասուն երգի բարի ազգագրական համույթը։ Մենակ ես չեմ երգելու, որովհետև եթե ես ես երգը մենակ երգեմ, արդեն անհետաքրքիր կլինի։ Երբ որ ես երգում եմ, բոլորը միասին են երգում, այնտեղ պահ կա, որ ես չեմ երգելու, դուք եք երգելու։ Ես առանց միկրոֆոն եմ կատարել այդ պահը։ Երգելու ենք Ֆորշի Երևանը, հուսով եմ բոլորը բոլորի ծանոթ է, ով վերջը բարերը դրված է, կարող եք տեսնել ու ինձ հետ միասին երգել։ Սիրով երգենք միասին։ Մեր ժպիտ նուկ ջե
ներկաները մասնակցում են տարբեր ինտելեկտուալ խաղերի, կազմակերպում են փոքրիկ բեմականացումներ, դիտում են ֆիլմեր, իսկ Իրակի Առավոտյան մասնակցում Սուրբ Պատարագի, Սևանի Թերակղզու կամ Սևան Քաղաքի եկեղեցիներում։ Հարոսի հետ կապված հիշողություններ այստեղ ունեն բոլորը։ Ուզում եմ շնորհավորել Ամուսո ճանապարհին, իրենց անցած ճանապարհի համար, բոլորից շատ հաճելի է ճանապարհը եւ շատ բան է տվել նրանց, ովքեր որ թե մասնակից են եղել, թե համագործակցել են Ուսո ճանապարհի հետ։ Մի բան ուղղակի ասեմ, Ուսո ճանապարհի հետ շատ հաճելի է աշխատել, ոչ թե նրա համար, որ ընկերներ ունենք շատ, ոչ թե նրա համար, որ միշտ ամեն բան լավ է կազմակերպված, հաճելի է աշխատել նրա համար, որ իրենք միշտ գիտեն ուր են գնում, գիտեն իրենց քրիստոնեական առաքելության մասին և գիտեն հավատարիմ մնալ այդ առաքելությանը և օգնում են, որպեսզի մարդիկ միանան այդ առաքելությանը և իրենց գտնեն այդ առաքելության մեջ։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի Ալլա։ Բայց արդեն մուլտֆիլմի փոխարեն դիտում ենք խրատական ներկայացում պատումներ կամ հայկական ժողովրդական հեքիաթ ներկայացումներ։ Սիրելիներս, մանուկների մոլորակի թիմը մեզ համար անակնկալ է պատրաստել։ Թիմավորեք թիմին Պաուլո Կոելյո, Սուրբ Ծննդյան հեքիաթ կամ Երեք Մայրիների երազանքը։ Դանդաղ են աճում, այնպես որ մեր երեք ծառերը միասին դարեր անցկացրեցին մտորելով կյանքի, մահվան, բնության և մարդկության մասին։ Նրանք տեսել էին, թե ինչպես Լիբանանի հողին ոտք դրեցին Սողոմոն թագավորի պատգամեբերները և ինչպես հետո ասորացիների հետ մարտերում ողջ երկիրը ողողվեց արյան գետերով։ Նրանք դեմ առդեմ հանդիպել էին երկու ոխերին թշնամիներին՝ Իզաբելին և Եղիա Մարգարեին։ Նրանց ժամանակ էր հորինել այդ ուբենը։ Նրանք զմայլվել էին, տեսնելով, թե ինչպես էին իրենց կողքով անցնում գունագեղ կտորներով բեռնված քարավանները։ Եվ մի գեղեցիկ օր ծառերը որոշեցին խոսել ապագայի մասին։ Այն ամենից հետո, ինչ վաղ վիճակվեց տեսնել, գիտեք, ես երազում եմ գահ դառնալ, որին կբազմեն աշխարհի ամենազորեղ թագավորը։ Իսկ օրինակ ես, օրինակ ես կուզեի դառնալ այնպիսի մի իր, որ ասենք, հավեր, չանը բարուկը վերապոխեր։ Չքիր է, իսկ ես կուզենամ դառնալ այնպիսին, որ ամեն անգամ ինձ նայելուց հիշեն Աստծուն։ Այսպես անցան երկար ու ձիգ տարիներ և ահա անտառում հայտնվեցին թայտահատները։ Նրանք սղոցեցին ծառերին ու տարան։ Պատկերացնում ես ազնվական փայտից, ընդամենը մի հասարակ գերշկական սեղան պատրաստեցին և այն էլ վաճառեցին մի ինչ-որ կարիքա վաճառի։ Սիրելիներս, ձեր բախտը բերել է, իսկ իմ թանկարժեք փայտը այդպես էլ չվաճառվեց, բա իմ գերաններից տախտակտեր սղոցեցին ու երկար ժամանակ պահում էին քաղաքի հետ ընկած մի այո այնտեղ պահեստում։ Ժամանակն անցնում էր և մի աստղալից գիշեր ամուսնական մի զույգ օթևանչը գտնելով որոշեց մտնել ու գիշերը լուսացնել այն թարախում, որը կառուցված էր առաջին ծառի տախտակներից։ Կինը հղի էր և հենց թարախումն այդ գիշեր որդի ունեցավ և նրան տեղավորեց մսուրի մեջ թափուկ ծղոտի վրա։ Thank you.
թվական սովորական խրճիթում մարդիկ հացի նստեցին հենց այս սեղանի շուրջ, որը պատրաստված էր երկրորդ ծառի փայտերից։ Եվ մինչ ընթրիկը սկսելը, նրանցից մեկը մի քանի խոսք ասաց սեղանին դրված հացի և գինու մասին։ Իսկ ես անմիջապես հասկացա, ու հենց այդ պահին հետարան դարձա սեղանին դրված ոչ միայն հացի և գինու համար, այլ նաև մարդու և Աստծո միջև։ Հաջորդ առավոտյան երրորդ ծառի երկու տապտակներից խաչ սարքեցին։ Մի քանի ժամ անց տանջված ու վերքերի մեջ կորած մի մարդու բերեցին և մեխերով խաչին նամեցին։ Այսինք սարսափելի ճակատագիր ինչ բաժին ասամ, միթե ինք թանկարժեք փայտը պետք է մահվան գործիք ծառայի։ Սակայն չէր անցել երեք օր, երբ նա հասկացավ իր համար նախանշված բախտը։ Մարդը, որը կանված էր խաչին, դարձավ երկրի լույսը։ Իսկ իր փայտից պատրաստված խաչը տանջանքների գործիքից վերափոխվեց հաղթանակի և հավատի խորհրդանիշի։ Այսպես իրականացան երեք լիբանանյան մայրիների ցանկությունները, այնպես, ինչպես միշտ լինում է երազանքների հետ։ Դրանք կատարածվեցին, բայց բոլորովին այլ կերպ, քան իրենք էին պատկերացնում։ Փորձառությունը հույս։ Հույս է երկեք կիրատակություն։ Ճայրը ուզում եմ ասել, որ Լուսին մեր պարտաճանաչ իրագրել դպրոցի մասնակիցների ծեղը, ու մենք որ հիմա օնլայն հարթակով անցկացնում ենք, Լուսին մեզ հիշեցնում է, երբ ենք վեր սկսելու մեր իրագնորյա դասերը, շուտով Լուսի ջան, շուտով բանը։ Շնորհակալ շատ բոլոր մասնակցության համար, այսքանն ենք ասել նախատեսել, չգիտեմ, ափսոս, որ բացակամերեր ունեցանք, մի քիչ էս խառ իրավիճակներում, բայց փառք Աստծո, միասին վայելեցին բոլորիս իրավ ներկայություն, շնորհակալ եմ բոլորին։ Բոլորը միամեկ, եթե միասին միամեկ։